եւ կուսակցությունները արգելելու համար։ Ֆակտոր, խնդրում եմ կարճ։ Պարոն Խաչատրյան, ճիշտ են տեղեկությունները, որ Քոչարյանը Մոսկվայում Կիրիենկոյին է հանդիպել եւ ընտրությունների հետ կապված քննարկում են ունեցել, նման տեղեկություն հրապարակն է հայտնում, եւ ինչու գնալ Ռուսաստան, եւ եթե իսկապես դա ճիշտ է, եւ ռուս պաշտոնյայի հետ, այլ ոչ թե հայ ժողովրդի հետ քննարկել Հայաստանի ապագան ընտրական գործընթացները։ Հանդիպման մասին չգիտեմ, տեղյակ չեմ, ինչ է քննարկվել, նույնպես տեղյակ չեմ, հետևաբար որևէ կերպ անդրադառնալ չեմ կարող, բայց կարող եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանը, որը խոստանում էր Հայաստան ժողովրդի հետ հարցերը քննարկել, հրապարակում որոշում կայացնել, խաբեց, ստեց եւ ժողովրդի թիկունքում կնքեց բազմաթիվ կենսական փաստաթղթեր, որոնք Հայաստանի համար էական Ներեք, պարոն Խաչատրյան, դեմքերը մի փոքր խառնում եք, ես Քոչարյանից եմ հարցնում, ոչ թե Փաշինյանից։ Հանդիպումից։ Հիմա դուք ասում եք տեղյակ եք, չէ, քննարկել են, չգիտեմ։ Ժողովրդավար չի ձեր դաշինքը, դաշինքի անդամներից մեկը որ մի բան է անում, մյուսին չի տեղյակ։ Անում է, բայց դրա համար լինում են պարբերական հանդիպումներ։ Շնորհակալություն։ Քոչարյանի հետ ես վերջին հանդիպման ժամանակ Կիրիենկոյի հարց չի քննարկվել, հավանաբար ձեր ասածը եղել է ավելի ուշ, երբ տեղյակ չեմ։ Շնորհակալություն։ Սիրով։